Հայաստանի ազարխոշոր հարկվճարողների ցանկում 2022 թվականի տվյալներով 46-րդ հորիզոնականը զբաղեցնում է Տրանսգազ Սահմանափակ Պատասխանատվության ընկերությունը, որը համարվում է Գազպրոմ Արմենիայի դուստր ընկերությունը։ Մեկ տարում ընկերությունը ընդհանուր առմամբ վճարել է 5.390.897.000 դրամ հարկեր և դուրքեր, մասնավորապես 5.377.760.000 դրամ վճարել են հարկերի գծով, 13.137.000 դրամ մաքսաթուրքերի։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 537.932.000 դրամ եկամտային հարկի գծով է վճարել, 4.718.579.000 դրամ ավելացված արժեքի հարկի գծով և 137.387.000 դրամ այլ հարկեր և վճարներ են ընդգրկել պետական բյուջեում։